Մինչև պարոն Ավանեսյանը, պարոն Ավանեսյան, դուք ամփոփիչ խոսքի հնարավորություն եք ունենաք, փորձեմ համառոտ ես էլ ամփոփեմ, ըստ էության ինչ պետք է ասեի գործընկերներս հիմնական կետերով ասեցին, բայց մի քանի բաներ կա, որ կուզենայի դրանց ավելացնել. Նախ հայրենական արտադրողներին պաշտպանելու մասին համաձայն եմ, որ պետք է հայրենական արտադրողներին պաշտպանել, բայց ոչ ամեն գնով։ Պետք է ամեն ինչ իր գինը ունի, որովհետև եթե մենք այդ ձև կատեգորիկ ամեն գնով հայրենական արտադրողին պաշտպանենք, կարող է ստացվել, որ մենք վերջում տնտեսությունը կփլուզենք։ Պետք է այդտեղ հստակ հաշվարկ լինի։ Հիմա այս ռեժիմը, որը կա, ինքը հենց հայրենական արտադրողին պաշտպանելու ռեժիմ է, ու կառավարությունը այս պահին առաջարկում է եւս 3 ամսով այդ ռեժիմը շարունակել։ Բայց ես այստեղ մի քանի բաներ եմ ուզում հիշեցնել։ Պարոն Սարգսյանը հիշեցրեց որոշ բաներ, չնայած ոնց հասկանում եմ, տենց առանձնապես հիշեցնելու կարիք չկա, շատ լավ հիշում ենք ու շատ բուրըն քննարկումներ ենք ունեցել։ Ուրեմն ինչ ռիսկերի մասին էին այն ժամանակ մեզ ասում։ Նախ ասում էին, որ ի սկզբանե հիշեցնեմ, առաջարկվում էր և ցեմենտի, և կլինկերի համար սահմանել 22,000 դրամ պետական տուրք։ Հանձնաժողովում մենք նախ կլինկերի վրայից տուրքը հանեցինք, ցեմենտի համար իջեցրեցին գինը 22,000 դրամից 14,000 դրամ, և ժամկետային սահմանափակում դրեցինք, որտեղ ի սկզբանե օրենքի մեջ դա էլ չկար։ Ինչի համար դրեցինք այդ ժամկետային սահմանափակումը 1 տարով, որովհետև այդ 1 տարին պիտի փորձաշրջանի նման ժամանակ ծառայել, որ մենք հասկանանք, թե ինչ տեղի ունեցավ, ու նաև պետքա կառավարությունը այս ընթացքում խորքային վերլուծություններ ներկայացնել, որ պարոն Խաչատրյանի ասածները կարող եմ բառարար տակը ստորագրել, որ մենք հենց դա էինք ակնկալում, որ լինեն խորքային երկարատև ազդեցության գնահատականներ, վերլուծություններ եւ այլն։ Ինչ ռիսկերի մասին է նաև խոսում, որ փակվելու են տեղական արտադրողները այս գնի դեպքում, այս 1 տարին ցույց տվեց, որ նման բան տեղի չունեցավ։ Նաև ասում էին, որ եթե մենք կլինկերի վրա տուրք չենք սահմանում, սնկի նման այդ աղացները բուսնելու են, բոլորը սկսելու են կլինկերով ցեմենտ արտադրել, բայց նման բան նույնպես տեղի չունեցել։ Այս պահի դրությամբ իմանալով գործում են 2 ընկերություններ, որոնք կլինկերով ցեմենտ են արտադրում, ոնց որ ի սկզբանե եղել են, տենց էլ մնացել է։ Բայց մենք նաև ինչ ենք պայմանավորվել։ Մենք պայմանավորվել ենք, որ պետքա լաբորատորիաների հետ կապված խնդիրներին ուշադրություն դարձնենք, որովհետև օրինակ տեղական արտադրողներն ասում են, մեր ցեմենտը լավն է, իրանական կլինկերով կամ հենց ցեմենտ ներմուծողները ասում են, մեր ավելի լավն է, ու մենք ասում ենք, կա հստակ գնահատական, որ մեկի ասածն է ճիշտ, մենք չենք ասում, ինչ-որ մեկը խաբում է, բայց բնական է, որ ամեն մեկը իր արտադրանքը պետքա գովա, ու այդտեղ ռիսկերել էին նշում, որ օրինակ ներմուծվող ցեմենտը իր որակով հետագայում կարող է անգամ շինարարության մեջ անվտանգության խնդիրներ առաջարկել, առաջացնել, դրա համար ասում ենք, բերեք այդ լաբորատորիաների մեխանիզմի մասին մտածենք, որ օբյեկտիվ լինի այդ գնահատականները։ Նաև ինչ էինք մենք այն ժամանակ ասում, ասում ենք, որ այդ մի տարին անցնելու ժամանակ մենք տեղական արտադրողներին հենց այնպես չպետքա պաշտպանենք, այսինքն մենք պետքա մի տարին լրանալու ժամանակ այդ տեղական արտադրողին հարցնենք, ասենք, եղբայր, լավ, քեզ պաշտպանեցինք, իսկ դու ինքդ ինչ արեցիր, որ քո մրցունակությունը ավելանա։ Մենք այդ հարցի պատասխանը հիմա այս պահին չունենք, այսինքն ամեն մեկս մենք մեր մասով ինստում է հետաքրքրվել ենք, ունենք այդ հարցի պատասխանը, բայց այստեղ պաշտոնական հնչեցնելու համար մեզ այդ բոլոր փաստարկները պետք են։ Հիմա ես համաձայն եմ նաև պարոն Բագրատյանի դիտարկմանը, որ ցիկլերով պետք չի, 3 ամիսը շատ կարճ է, բայց եկեք այսպես համարենք, հա, եկեք այս 3 ամիս երկարացումը համարենք հավելյալ ժամանակահատված կառավարության համար, ու հնարավորություն, որ ինքը այդ ընթացքում այս բոլոր հարցերի պատասխանները հնարավորինս խորքային փորձի ներկայացնել, ինչ հեռանկարներ կա, տարբեր սցենարների դեպքում ենք ինչ ենք անելու, արտադրողները ինչ են անելու, այն փոքր արտադրողը, որ ասում եք ինքը խնդիրներ ունի, իր խնդիրները մի քիչ սպეციფიկ են, ես այդ գիտեմ, ու եթե իրեն էլ պաշտպանելու խնդիր կա, եկեք մտածենք իրեն ոնց ենք պաշտպանելու, որովհետև եթե ինքը արտադրում է սպეციფიկ ցեմենտ, որը հատուկ նպատակների համար է օգտագործվում, ենթադրվում է, որ այդ հատուկ նպատակը պետք է նաև պահանջարկ ունենա, շինարարության մի մասը պետք է հենց կոնկրետ այդ արտադրողից ձեռք բերվի, եկեք այդ մեխանիզմը մշակենք, որ իրենք էլ չտուժեն։ Նա եթե ցանկություն կա, հաշվի առնելով, որ մանավանդ մենք գտնվում ենք հիմա
force majorային իրավիճակում ու ռեսուրսները անսահմանափակ չեն ու ժամանակն ու էներգիան նաև այլ բաների վրա է ծախսվում, եթե 3 ամիսը բավարար չի, մենք կարող ենք անգամ ավելի երկար ժամանակ սահմանել, եթե գտնում եք, որ ձեզ լրացուցիչ ժամանակը պետք է խորքային վերլուծությունը անելու համար, ավելին, եթե գտնում եք, որ զուտ մարդկային առումով ռեսուրսները չեն հերիքում, միգուցե outsource-ի տարբերակով որևէ փորձագիտական կամ խորհրդատվական ընկերության գումար տանք ու իրենց պատվիրենք խորքային վերլուծություններ կատարել, որովհետև ինձ թվում է ճիշտ վերլուծության արժեքը շատ ավելի մեծ է, քան թե գումարը, որը այդ վերլուծության վրա ծախսվում է, եթե նման բանի կարիք կա, մենք էլ կարող ենք ձեզ այդ հարցում աջակցել, բայց հարցեր կան, որոնց պատասխանները մենք ակնկալում ենք գոնե 3 ամիս հետո լսենք, պարոն Ավանասյան։ Շնորհակալություն, Պարոնյան, մի հատ կարևոր հարցի անդրադարձակ, որը ես ճիշտ ասում եմ, այսօր չեմ բարձրաձայնել, որտեղ օրենքի մասը չէր այդ հարցը, բայց լաբորատորիաների մասով մենք գրեթե պատասխանի արդեն հասել ենք, նաև ֆինանսական գնահատականներով դա ինչքան արժանալու, ինչ ենթակառուցվածքները պետք դրա ստեղծել, ներմուծման ընթացակարգերի հետ դա ոնց է փոխհարաբերվելու, արտադրողների հետ դա ոնց է փոխհարաբերվելու, որոնք են մոտավորապես Էսպանի ցեմենտի որակը ստուգող 12-ից 18 ցուցանիշ կա, պետք է ուղղակի որոշենք ինչքան շատ ցուցանիշ ենք դնում, ինչքան շատ ցուցանիշ դնենք, այդքան ժամանակը ու թանկությունը ցենց ասենք բանի ներմուծման մեծանալու է, որտեղ բարձր ինչքան շատ ցուցանիշ է ստուգում, այդքան շատ սարքավորում ու տեստեր ենք ես պետք դրա համար, այդ մասը մենք մոտ ենք, շատ մոտ ենք լուծման, մեր իմ գործընկերը դրա վրա ամեն օր աշխատում է ու ամեն օր ինքը ավելի մոտանալու է, որ արդեն վերջնական լուծումը կարողանանք տանք իր ամբողջ ֆինանսական գնահատականներով, ազդեցության գնահատականներով ու ինչ ենք մենք չափելու, ոնց ենք չափելու, ինչ ռիսկից ենք մենք այդ չափման արդյունքում խուսափելու, այդ ամբողջը գրեթե կա, գրեթե ասում եմ, որտեվ դեռ չի ներկայացվել որպես ծրագիր բյուջեի, բայց ինքը շատ մոտ է դրան հիմա։ Հիմա հիմնական հարցերը, այո, մենք մեզ մասով փորձում ենք ոլորտը ինչքան հնարավոր է խորը վերլուծել ու այս պահին գտնում ենք, որ այս 3 ամիսը հնարավորություն կտա շարունակել պահել այս վիճակը, որը շուկայում կա, առանց վնասելու, այն մասով, որը 3 ամսով, եթե պետք է լրացուցիչ բանել, ես այս պահին լիազորված եմ 3 ամսվա մասով, այն մյուս 3 լրացուցիչ 3 ամսով դա արդեն կարող ենք լրացուցիչ քննարկել, բայց այս պահին մենք, ես լիազորված եմ, մենակ 3 ամսվա վերաբերյալ քայլ առաջարկել, եթե ազգային ժողովը կգտնի, որ ավելի երկար է պետք, կարող ենք ավելի երկար էլ բանանել, բայց այս պահին կառավարության դիրքորոշումը 3 ամիսն է։ Պարոն Ավանասյան, եթե դուք գտնում եք, որ 3 ամիսը ձեզ կբավարարի այդ բոլոր հարցերի պատասխանել տալ, մենք կարող ենք 2 ամիս էլ պայմանավորվել, այսինքն ձեր հայեցողությամբ, եթե այդ 3 ամիսը գտնում եք բավարարը, բավարարը, բայց եկեք առաջարկում եմ, այս պանով առաջ գնանք, 3 ամիս հետո մինչև պատրաստի նախագիծ բերելը, եկեք միասին ազգային ժողովի հետ դրա վրա աշխատենք, եթե հարկ կա, այստեղ էլի նույնպես քննարկումներ կկազմակերպենք, կհրավիրենք արտադրողներին էլ, ներմուծողներին էլ, շինարարներին էլ, մի անգամ էլ հետները կխոսենք, այնպես որ այս խնդրի վրա այն ժամանակ շատ ժամանակ ու ռեսուրս ծախսեցինք, որը անտեղի չէր, բերեք այս անգամ էլ իրար հետ այդ ճանապարհով գնանք առաջ։ Խնդրեմ։ Եթե ճիշտ եմ հասկանում պարոն Ավանեսյանի ասացից, ասում եմ, որ ես այս պահին կառավարության կողմից լիազորված եմ ընդամենը այս 3 ամիսը ներկայացնել, հետևաբար հավելյալ ժամկետը մենք պիտի ներկայացնենք այդ խնդիրը, բայց ես կարծում եմ, որ այս 3 ամիսը շուկան վարքագծային փոփոխություն առնելու և դա նշանակում է, որ այն թվերը, որոնք որ վերլուծվելու են, այդ փոփոխված թվերով են վերլուծվելու, դրա համար ես առաջարկեցի մի քիչ ավելի ևս 3 ամիս տալ, որպեսզի մինչև շուկան սկսի նորմավորված գործել, որ թվերն էլ ճիշտ լինեն, այսինքն այդ վերլուծությունը ճիշտ թվերի հիման վրա լինի, զուտ է դրա համար էի ասում, մի քիչ ավելի երկարացնենք ժամկետը, եւ այո, պարոն Բագրատյանի ասածով է, կարելի է մինչև տարվա վերջ տալ, ավարտել, բայց ես ընդհանրապես առաջարկա ես կարող եմ անձամբ առաջարկությամբ հանդես գալ, եթե այսինքն դուք առաջարկում եք, որ համ կանխատեսելիությունը ապահովելու համար, համ մի քիչ ավելի երկար տվյալների շարք ունենալու համար մենք երկար ժամկետ կսահմանենք, եթե հրատապ առաջարկություն առաջանա ավելի արագ փոխել, բերեք ընթացքում։ Հա, իհարկե։ Այդ մոտեցմանը ինչպես եք վերաբերվում։ 24 ժամի ռեժիմով առաջ արել։ Հա։ Բայց 24 ժամի ռեժիմով եթե արեցինք, ինձ թվում է մենք այդ օրերին ասում եմ, մենք ընդունենք այդ տեսքով ինչ-որ կա։ Հա, ավարտել եմ դրա կառավարությունը քննարկի հասկանալ, ես մենք ընդհանրապես այս ընթացքում
Berec, parun papoian, tu ești tank caravaluțuna, meng pe dara cercanu, meng. Ima duc caravaluțan, viciaki meci, etc. șat mi-mă te voci, ești tot caravaluțuna. Viciaki mă asin, ci parun, ne parun, tu ne-am urici banii, asum, asum, vezi, ieri ca amis, vor tu îl cătam, ezi, mita alba, viciaka, agruțuna, nenal. Sens tenens, șrucan, varca ghița pohelu. Ai sim că ne-l neluia et. Տվյալների մեջ մի հատ երեք ամիս կոպիտ ասաց, որը որ այսօրվա իրավիճակից ելնելով ալնելու, ես դրա համար է ասում մի քիչ երկար։ Հուլիսի 1-ը բարերը փոխարինենք դեկտեմբերի 31 բարերով կամ եկող տարվա հունվարի 1 բարով, որ իրենք ամսից մոտ է գալու ինչպեսով մեր հանձնաժողովի աշխատանքները ծանրանա, որտեղ մեր հանձնաժողովը սիրում անընդհատ ծանրացնել իր աշխատանքները։ Սկզբունքային մեր կարծիքով մենք էլի կրկին հիմք ընդունելով են հանգամանքը, որ պիկը սպառման գալու է մինչև բան, այսինքն արդեն ամառը և բանն ալինելու պիկը, մենք մտածում ենք, որ մինչև ազգային ժողովի, ասենք, բան արտակուրթային շրջանը փորձելու ենք ամեն դեպքում լրացուցիչ բանը բերել, այսինքն լրացուցիչ քայլը, որը մենք պլանավորում ենք բերել, այս պահին ուղղակի բան չանեմ, որ կոնսենսուսը դեռ, քանի որ լրիվ ձևավորված չի, բան չանեմ, բայց սկզբունքային ես տեղ խնդիր չունեմ, մենք մեկավակի գալու ենք։ Մենք մի տարով սահմանել ենք մինչև ապրիլի 1-ը ու ենթադրում ենք, որ մենք պետք է մինչև ապրիլի 1-ը խորքային փաթեթ բերենք։ Հիմա եթե 3 ամիսը չլրացավ, կամ ասենք իրադարձությունները այնպիսի հունով զարգացան, որ ժամանակ չունենանք ընդհանրապես այս խնդրով զբաղվելու, հետո կարող ենք գանք ու ասենք եկեք մի 3 ամիս էլ, դրա համար եկեք այս տարբերակով գնանք առաջ, եթե անհրաժեշտություն կլինի հրատափոփոխություն անելու, հետ կգանք այդ փոփոխությունը կանենք, հա, մենք դուք ժամանակ եք ուզում, մենք ձեզ ավելի շատ ժամանակ ենք տալիս, քան դուք ուզում եք։ Շատ լավ, դե ուրեմն Տիկին Վարդանյանին առաջարկ որպես եկեք քննարկենք, ովքեր են կող, որ հուլիսի 1-ը բարերի փոխարինենք 2020 թվականի հունվար 2021 թվականի հունվարի 1-ը բարերով, այս տարբերակնա չէ, դեկտեմբերի 30, ուրեմն փոխարինել 2020 այստեղի բան, այստեղ տեխնիկական բան էլ կար, որովհետև տարեթիվն էլ փոխված չի իմ մոտի նախագծով, չէ՞, մենք 2019 թվականի, այսինքն 2019-ը փոխում ենք 2020 և հուլիսի 1-ը բառը փոխում ենք դեկտեմբերի 31, ովքեր են կողմ ես առաջարկին, դեմ, ձեռնպահ, շնորհակալություն, և ովքեր են կողմ ես առաջարկով արդեն լրամշակված փոփոխության նախագծին, կողմ, դեմ, ձեռնպահ, հասցրեցիք հաշվել, 3 ձեռնպահեր, բոլորը կողմ, և հիմա քվեարկության ենք դնում, կառավարությունը առաջարկել է այս հարցը 24 ժամյա ռեժիմով քվեարկել, այսինքն առաջինից երկրորդ ընթերցում մեկ օր պետք է ունենանք, ովքեր են կողմ այս ռեժիմին, կողմ, 24 ժամյան, կողմ, դեմ, ձեռնպահ, հասցնում եք, որոշումը ընդունված է, շնորհակալություն, և հարակի ձեկուցող ավանդույթները չխախտենք, Հայկ Սարգսյան, շնորհակալություն, պարոն Ավանեսյան, հարցի քննարկումը ավարտվեց, մենք